Ողջույն, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, շաբաթվա ամենաքննարկվող ու առանցքային իրադարձություններին եմ անդրադառնալու, ու քանի որ այստեղ բացառապես ճշմարտությունն է, ապա խոսելու ենք ամենից ու ամեն ինչից այնպես, ինչպես կա։ Ամփոփում ենք շաբաթը առանց սահման։ Շաբաթվա ամենաառանցքային իրադարձությունը Փաշինյան, Մակրոն, Շոլց, Միշել, Ալիև հնգակողմ հանդիպումներ Քիշնևում, պատմում եմ Հայաստան-Ադրբեջան Արցախ զարգացումների մասին։ Անդրադառնալու եմ նորահայտ փրկության շարժումներից մեկին, հայհոյողների հայտնի խմբակը, ծպտվելով Մայր Հայաստան փիլոնի տակ, մտադիր է իշխանազավթման կրկին փորձիր օպերացիան իրականացնել, դե քանի ծովափնյա սեզոնը չի սկսվել։ Գնացինք։ Սիրելի հետևորդներ, եթե կարող եք աջակցել ինձ շարունակելու այս նախագիծը, ապա մանրամասները կգտնեք տեսանյութի մեկնաբանության բաժնում։ Շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր օգնում են զարգացնել ալիքը։ Ընկերներ, խնդրում եմ նաև հավանել ու մեկնաբանել տեսանյութը, անպայման բաժանորդագրվեք ալիքին, դրանով դուք նպաստում եք դրա զարգացմանն ու շատ օգնում։ Հետևեք ինձ նաև Telegram-ում, Instagram-ում եւ Facebook-ում, որպեսզի լինենք ամենօրյա կապի մեջ։ Հղումները եւս տեսանյութի ներքևում են։ Հունիսի 1-ին Մոլդովայում Եվրոպական քաղաքական համայնքի երկրորդ գագաթնաժողովի շրջանակներում տեղի ունեցավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի մասնակցությամբ հնգակողմ հանդիպումը։ Ըստ Հայաստանի կառավարության, հնգակողմ հանդիպման ընթացքում քննարկվել են տարածաշրջանային տրանսպորտային ու տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, երկու երկրների միջև սահմանազատման ու սահմանային անվտանգության ապահովման աշխատանքներին, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համաձայնագրին, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրման անհրաժեշտությանը, ինչպես նաև գերիների, անհետկորացների և հումանիտար այլ խնդիրներին վերաբերող հարցեր։ Հուլիսի 21-ին նախատեսվում է Հայաստանի վարչապետի, Եվրոպական միության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի հանդիպումը Բրյուսելում, իսկ հունիսի 12-ին Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները կհանդիպեն ԱՄՆ-ում։ Հայաստանի կառավարությունն առայժմ ասում է, որ չկա համաձայնություն ամենից կարևոր ու սկզբունքային հարցերի շուրջ։ Քիշնևից ու ապագա Քիշնևներից բացարձակապես բեկում սպասել պետք էլ չէ, քանի որ այս ձևաչափը լրացնող է, այսպես ասած, առաջնորդող ֆորմատներին՝ Վաշինգտոն, Բրյուսել, Մոսկվա, ու չի կարող լինել առաջնորդողներից ավելի արդյունավետ։ Քիշնևում կա մի կարևոր նպատակադրում՝ հայ-ադրբեջանական խնդիրը Ֆրանսիայի համար խաղաքարտ դարձնելով հայ-ադրբեջանական հարաբերությունները տեղավորել Ֆրանսիայի Եվրոպական քաղաքական համայնք նախաձեռնությունում։ Բաքուն խաղաղության գնալու մոտիվացիա չունի, Ալիևի համար համենայն դեպս հիմա դեռ ձեռնտու է ուժային գործոնը շարունակել խաղարկել, այս պահին խնդրի լուծում փաստացի չկա։ Գործընթացը կառավարելի պահելու համար այս ձևաչափերը ձեռնտու են։ Հարթակներից յուրաքանչյուրը նրբություններ ունեն ու դրանք կարող են առաջարկվել Հայաստանին ու Արցախին։ Մեծ հաշվով Փաշինյանը համաձայնել է այն պլաններին, որ նրան մատուցվել է Վաշինգտոնում եւ Բրյուսելում։ Քիշնևում հաստատ խոսքը հենց այս մասին է եղել։ Այս հանդիպումը բխում է մեր շահերից, որովհետեւ Ալիևը սկզբնական շրջանում ոչ մի կերպ չէր ուզում մասնակցել մի հանդիպման, որտեղ լինելու է Շոլցը եւ դե առավելևս Մակրոնը։ Իսկ Ստեփանակերտը այլ ընտրանք չունի, պետք է ուղիղ բանակցություններ սկսի Բաքվի հետ, որովհետև Արցախը Ռուսաստանից ավելին չի կարողանում պահանջել, բայց արևմուտքից օգնություն է աղերսում, նրանք էլ ասում են ճանապարհը ուղիղ բանակցություններն են։ Կհիշեք, Արցախի ազգային ժողովը հայտարարությամբ պահանջում էր Հայաստանի նախկին ղեկավարությունից արտահայտվել ներկա իրողությունների մասին։ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը պատասխանեցին դրան վիրավորվածի դիրքերից, որովհետև առաջին հերթին հենց նրանց էր այդ խորդորը ուղված, ով է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը դուրս բերել բանակցություններից՝ Ռոբերտ Քոչարյանը, իսկ Արցախի բոլոր ղեկավարությունների դիրքորոշումը եղել է պատասխանատվությունը մաքսիմալ իրենց վրայից գցելը, եւ որ այդ պատասխանատվությունը կրի Հայաստանի ղեկավարությունը։ Քոչարյանը մեծ հաճույքով այդ պատասխանատվությունը ժամանակին վերցրեց իր վրա, բայց դա ամենամեծ հիմարությունն էր, որ նա կարող էր անել։ Հեդար Ալիևը փաստացի խափեց այդ ժամանակ Քոչարյանին, համոզելով, որ նա Արցախի փոխարեն բանակցություններ վարի։ Դրանով խնդիրը դարձել է
տարածքային վեճ, իսկ մինչև այդ վեճ էր ինքնորոշման մարդկանց իրավունքների համար։ Այդ ամենը Քոչարյանն էր ձեռքով արել, նրան շարունակել է Սերժ Սարգսյանը։ Եթե Եվրոպայի խորհրդի նախագահ Միշելի ասած խիզախ որոշումների արդյունքում մենք ստանում ենք Բաքվի հետ խաղաղության պայմանագիր, որով Արցախյան խնդիրը մնում է չկարգավորված եւ բանակցությունները Բաքվի ու Ստեփանակերտի միջև շարունակվում են արևմուտքի ակտիվ մոդերացիայի տակ, այսինքն երկուսով իրար դեմ դիմաց նստած, բայց նաև միջնորդների ներկայությամբ, ապա դժվար թե ծանր հետևանքներ լինեն։ Բաքվին այստեղ քաշում են մի գործընթացում, որին նա այսօր չի ցանկանում մասնակցել։ Հայաստանում փրկության շարժումների ցանկը մայիսի 28-ին համալրվել է եւս մեկով նորահայտ Մայր Հայաստանով։ Այսինքն, Հայաստան խմբակցությունը արդեն ունի արտախորհրդանական ֆիլիալ։ Նախաձեռնող խմբի անդամներից են դե իհարկե Ռոբերտ Քոչարյանը, Հայաստան խմբակցության կարկառուն անդամ Անդրանիկ Թևանյանը, քաղաքագետներ Երվանդ Բոզոյանը եւ Ստեփան Դանիելյանը, նախկին բոլոր իշխանությունների օրոք տարբեր պաշտոններ զբաղեցրած դիվանագետ Ինդոնեզիայում, Մալազիայում եւ Սինգապուրում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպանի պաշտոնից 2021 թվականին հետ կանչված Ձյունիկ Աղաջանյանը, Քոչարյանի գործերով հայտնի դարձած փաստաբան Հովանես Խուդոյանն ու այլք։ Այս շարժման նախաձեռնողները հրճակագիր են ստորագրել, որում ասվում է, թե նորահայտ այս պրոյեկտը վերկուսակցական է, որում ներգրավված են հանրության տարբեր շերտերի ներկայացուցիչներ, նպատակն էլ դե պարզ է՝ լայն կոնսոլիդացիա ապահովելը ու Հայաստանի, Արցախի եւ հայ ժողովրդի ազգային պետական շահերի պաշտպանությունն է գործող վարչախմբի հերացման միջոցով։ CVKM-ը նկատում է, հրճակագրի որոշ կետերի բովանդակությանը ծանոթանալիս տպավորություն է, թե դրանք Անդրանիկ Թևանյանի ազգային ժողովում հնչած ելույթներից ինչ-որ մեջբերումներ են, համեմված մեր կապարանոց տեղ-տեղ զավեշտի հասնող ձևակերպումներով։ Մայր Հայաստանականներն իրենց նորահայտ պրոյեկտը որոշել են բրենդավորել որպես վերկուսակցական շարժում, քանի որ կարծում են, որ նախորդ շարժումները, օրինակ, Հոյդա, անդամ Իշխան Սաղաթելյանի գլխավորած դիմադրությունը, Վազգեն Մանուկյանի գլխավորած ՀՓՇ-ն կուսակցական էին ու հաջողություն չունեցան, այսինքն չկարողացան իրենց շուրջ հանրային մոբիլիզացիա ապահովել, քանի որ ժողովուրդը դրանք ընկալում էր որպես աթորակռիվ, ոչ թե փրկության ելք։ Իսկ իրենք, ահա, քանի որ թղթով կուսակցական չեն, կարող են հաջողության հասնել իշխանապողության իրենց ծրագիրն իրականացնելիս։ Ժողովուրդը այս անգամ իհարկե իրենց հետևից կգնա ու կգնա կանգնի իրենց կողքին։ Թևանյան եւ ընկերներ շարժման հրճակագիրն ասում է, շարժման նպատակը իշխանության գալը չէ, առաջնային խնդիրը Հայաստանի, Արցախի եւ հայ ժողովրդի ազգային պետական շահերի պաշտպանությունն է, գործող վարչախմբի հերացման միջոցով իհարկե։ Իշխանազրկումից հետո ձևավորված համախոհական կառավարությունը պետք է ոչ ուշ, քան 1 տարում կազմակերպի խորհրդանի արտահերտ ընտրություն։ Հրճակագրի այս հատվածը 2020-ի հայրենիքի փրկության շարժման օրերն են հիշեցնում։ Այդ ժամանակ էլ էին, չէ՞, Թևանյանը եւ իր գաղափարակից ընկերները երթվում, որ իրենց ուզածը իշխանությունը չէ, այլ հայրենիքի փրկությունը, պահանջելով, որ իշխանությունը հեռանա, իշխանությունը տան իրենց, վարչապետ կարգվի իրենց թեկնածուն, օրինակ այդ ժամանակ Վազգեն Մանուկյանը, երկիրը մի որոշ ժամանակ իրենց ձևերով կառավարվի, ինչպես կասեր Քոչարյանը, թարազուի բերվի, ապա արտահերտ ընտրություններ նշանակվեն, իշխանությունը որպես ավար նորից իրար մեջ բաժանելով նրանց մեջ, որոնց ժողովուրդը տուն է ուղարկել 2018-ին։ Փաստորեն հայհոյողների հայտնի խմբակը ծպտվելով Մայր Հայաստանի փիլոնի տակ, մտադիր է իշխանազավթման կրկին փորձիր օպերացիան իրականացնել, քանի ծովափնյա սեզոնը չի բացվել։ Թուրքիայում նախագահական ընտրություններում հաղթեց Ռեջեփ Թայյիպ Էրդողանը, դե իշխող արդարություն եւ զարգացում կուսակցությունն էլ ամենաշատ մանդատները ստացավ մեջլիսում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղեր ցղեց Թուրքիայի նախագահ Էրդողանին այդ երկրի նախագահի պաշտոնում վերընտրվելու կապակցությամբ։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ սպասում է հայ-թուրքական հարաբերության կարգավորման ուղղությամբ համատեղ աշխատանքի շարունակությանը։ Իհարկե, Փաշինյանի շնորհավորանքը Էրդողանին տեղավորվում է քաղաքական երկխոսության տրամաբանության մեջ, ու որքան էլ Հայաստանը պատրաստական է շարունակել աշխատանքը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման
անուղղությամբ եւ որքան էլ այդ աշխատանքը անշուշտ կարեւոր է եւ Հայաստանը իհարկե պետք է այն շարունակի, հայ-թուրքական կարգավորման գործընթացը Թուրքիայի համար այնուամենայնիվ կշարունակի լինել երրորդ երկրների հետ ավելի լայն խոսակցության, քննարկումների, հարաբերությունների առարկա։ Իհարկե այն պահանջները, որ օրինակ Անկարան ներկայացնում է, օրինակ Նեմեսիսի արձանի առնչությամբ, միտված են թերևս հենց այդ ուղղությամբ Թուրքիայի դիրքերը այսպես ասած ամրապնդելուն։ Վաղուց քեմալական Թուրքիան չկա, Թուրքիայի ներսում երկու ինքնությունների շուրջ պայքար է։ Էրդողանը մարմնավորում է իսլամական թուրքական ինքնությունը եւ այս ընտրություններով թուրքերի իսլամական ինքնությունը հաղթեց ժամանակակից աշխարհիկ ինքնությանը։ Պակաս կարևոր չէ, թե ինչպես է Էրդողանը կառավարելու Թուրքիայում շարունակվող փաստացի երկփեղ հասարակական այս պատկերը, որքան է խորանալու տնտեսական խնդիրների ծավալը։ Թուրքիան Էրդողանի կառավարման ժամանակ իհարկե վտանգ է ներկայացնում տարածաշրջանի համար, որովհետև վարում է ագրեսիվ արտաքին քաղաքականություն, խառնվում տարբեր հակամարտությունների, զորք ուղարկում։ Օրինակ, այսօրվա դրությամբ թուրքական բանակը գտնվում է աշխարհի 14 երկրում։ Եթե անհրաժեշտություն է լինում, անձամբ հենց Թուրքիան է հակամարտություններ հրահրում։ Թուրքիան էլ ավելի կակտիվացնի, կարծում եմ, պանթուրքիստական արտաքին քաղաքականությունը ու նաև կփորձի իր դիրքերն ուժեղացնել իսլամական աշխարհում, նաև ընդհանրապես աշխարհում, իսկ սա նշանակում է էլ ավելի ագրեսիվ քաղաքականությամբ Թուրքիա։ Այն դիրքորոշումը, ճնշումների եւ պահանջների քաղաքականությունը, որ Անկարան ունի Երևանի նկատմամբ, կարծում եմ կշարունակվի։ Մեզ բոլորիս ցնցեց տեղեկությունը, որ Դիլիջանի քրեականի պետը հյուրանոցներից մեկում ծեծի է ենթարկել 16-ամյա անչափահաս տղային։ Ուրեմն, ներքին գործերի նախարարության Տավուշի մարզի Դիլիջան քաղաքի քրեականի պետ Արսեն Գայթմազյանը մտնում է հաղարծին հյուրանոցային համալիր, համար պատվիրում, մատուցողն ասում է, որ պատվիրված համարի դիմաց պետք է գումար վճարել, որից հետո սկսվում է քրեականի պետի եւ աշխատակցի հետ գումարի շուրջ խոսակցությունը, ինչից հետո էլ քրեականի պետը սկսում է հարվածներ հասցնել ու ծեծի ենթարկել անչափահաս մատուցողին։ Եվ ամենաանսպասելին, քնչական կոմիտեն հայտարարեց, որ Դիլիջանի քրեականի պետ Արսեն Գայթմազյանը դիմում է ներկայացրել, որ ամբողջությամբ զղջում է կատարվածի համար, հասկացել եւ գիտակցում է, որ դրսեւորել է ոչ պատշաճ վարքագիծ։ Այս հանգամանքով պայմանավորված քրեական հետապնդում չհարուցելու մասին դիմումը բավարարվել է։ Պատկերացնում եք, մարդը, ոստիկանը, քրեականի պետը ծեծի է ենթարկում անչափահասին, հետո ասում, դե զղջացել եմ, քնչականն էլ թե բա լավ, դե ուրեմն եկեք գործ չհարուցենք, լավ է սարել, որ ծեծել ես, բոլորդ էլ կարող եք ծեծել։ Սա պարզապես խայտարակություն է, սա ապացույցն է այն բանի, որ դատաիրավական համակարգը փտած է ու կոռումպացված։ Այս հայտարարությունից հետո մեծ աղմուկ բարձրացավ, որից հետո տեղեկություն տարածվեց, որ Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը հանձնարարություն է տվել վերացնել ներքին գործերի նախարարության Տավուշի մարզի Դիլիջան քաղաքի քրեականի պետի նկատմամբ քրեական հետապնդում չհարուցելու որոշումը։ Եթե անչափահասին ծեծող ոստիկանը չենթարկվի պատասխանատվության, սա շատ վարդ ուղերձ է լինելու մեր հանրությանն ու առհասարակ իրավապահ համակարգի համար։ Ոստիկանը քաղաքացու համար վախի աղբյուր չի կարող լինել։ Սիրելի հետևորդներ, եթե կարող եք աջակցել ինձ շարունակելու այս նախագիծը, ապա մանրամասները կգտնեք տեսանյութի մեկնաբանության բաժնում։ Շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր օգնում են զարգացնել ալիքը։ Ընկերներ, խնդրում եմ նաև հավանել, մեկնաբանել տեսանյութը, անպայման բաժանորդագրվել ալիքին, դրանով դուք նպաստում եք դրա զարգացմանն ու շատ օգնում։ Հետևեք ինձ նաև Telegram-ում, Instagram-ում եւ Facebook-ում, որպեսզի լինենք ամենօրյա կապի մեջ։ Հղումները եւս տեսանյութի ներքևում են։ Այսօր այսքանը, կհանդիպենք։